Pioneer Tabitovne, mai facem cât ne vom Pushkin Prospect, Martoci Pohotahat Vatun, Kichara Tahazan, Stasan Korai Stevich, Barut Nerin Berman, Yentar Kumazan, Nishane Luhamad, Առաջին չի աջողվում հատել փողոցը եւ մոտենալ տեսնելու ինչ է կատարվում։ Դուք լսեցիք, թե ինչպես են ոստիկանները քաղաքացիներին հայհոյելու։ Բորդորում այլևս շչակներով ազդանշաններ չտալ։ Մենք ունենք ահազանգ, որ այս պահին նաև Սայաթ Նովա Աբովյան խաչմերուկում է։ Ակյան փողոց Ամիրյան խաչմերուկում է լարված իրավիճակ, ոստիկանության աշխատակիցները փորձում են բարորդներին հեռացնել նրանց, ովքեր որ ազդանշաններ են շարունակում տալ։ Քիչ առաջ դուք ուղիղ եթերում լսեցիք, թե ինչպես են ոստիկանը հայհոյելով բարորդին ոչ անում, այլևս սիգնալ չտալ։ Ողջույն, մենք Կարպիս, մենք տեսնում ենք այժմ Կարպիսին, Փաշրան ակտիվիստ Կարպիս, ինչ էր կատարվում այստեղ։ Առաջները ինքնաբուխ ազդանշաններ են տալիս, եւ տեսնում ենք, որ ոստիկանները նույնիսկ ազդանշանների դեմ են պայքարում եւ վարորդներին բերման են ենթարկում։ Այստեղից բերման ենթարկեցին վարորդներին։ Այո, մի քանի վարորդների բռնությամբ շատ կոպի ձևով բերման ենթարկեցին։ Քաղաքացիները սալյուտներ են տրակացնում։ Ոստիկաններից մեկը նույնպես Եվ այդ սալյուտը բերման է ենթարկել, դեպի որ արդեն միացել են, ստիպված պետք է ինքն է պահել, այդ ոստիկանը սալյուտ է տրակացնում, ծիծաղալու զավեշտալի իրավիճակ է, և քաղաքացիները են բերման ենթարկում, խառը իրավիճակ է, հեղափոխությունը։ Շնորհակալություն, ես հիշեցնեմ, որ Կարտիս Փաշյանը մեր ուղիղներին, ով այդ պահին ականատես էր եղել, թե ինչպես են բերման ենթարկում։ Փողոցի մեջտեղում
արեք քրաշակ։ Հա սովորեցի։ Ավելի քիչ պատմեցի։ Մենք գայլ ու դուք դիտան էլի։ Մեքենայի վարորդին ասում են պետք է տեղափոխել մեքենան հրապարակ եւ վարորդին տանել ոստիկանության բաժանում։ Քաղաքացիները շարունակում են վանկարկել ոստիկանը մերն են։ Ահա ինչպես տեսնում եք, ոստիկանները իրենք են խցանում, առաջացնում փողոցում, նրանք մեծ խմբով կանգնել են փողոցի մեջտեղում եւ ըստ էության խաթարում են երթևեկությունը եւ նրանք պահանջն այն է, որ վարորդները դադարեցնեն ազդանշանները հնչեցնել։ Քաղաքացիներին եւ լրագրողներին դուրս են հանում փողոտայի մեջտեղի հատվածից։ Արդեն նրան հիմքային մեքենաբերն ու մեքենայի վարորդի բերման ենթարկեցին եւ ասացին, որ նրանց մեքենաները տանում են Սուգանային հրապարակ։ Տեսնում ենք, որ ոստիկանական ուժերը ավելի են շատանում, ահա տեսնում եք, քանի ոստիկանական մեքենա է մոտենում Պողոտայի Ամիրյանի հատվածից, ահա դարձյալ փորձ է արվում վարորդներից մեկին բերման ենթարկել։ Ներողություն, սա ոստիկանական մեքենա էր։ Ուղղակի ոստիկանները, որ վածքով մոտեցան, մի պահ այդպիսի տպավորություն ստեղծվեց, ես ներողություն եմ խնդրում։ Ես եթե քանի որ ճանապարհային ոստիկանության մեքենա է այստեղ եւ ինչքան ոստիկանական ուժեր կան, հիմա նրանք խորհրդակցում են, թե ինչ գործողությունների դիմեն։ Տեսնում եք կարմիր բերետավորների ինչպեսի բազմություն է այստեղ։ Ես հիշեցնեմ, որ այսօրվա հանրահավաքից հետո ավելի քան մեկ ժամ չէր դադարում արդյոք ավտովարորդների շչակներով երթը Մարտոցի պողոտայով։ Եվ անհասկանալի է, թե ոստիկանությունը ինչպես է կարողանալի բերման ենթարկել այդ բոլոր վարորդներին։ Ըստ ամենայնիվ, նրանք փորձում են բերման ենթարկել այն պահի, երբ տեսնում են, որ մարդկանց քանակությունը մեծ չէ։ Ինչպես եղավ քիչ առաջ Մարտոս Սիմանյան խաչմերուկում, որի տեսանյութը մենք արդեն հրապարակել ենք Factor TV-ի YouTube-յան ալիքում եւ մեր կայքում։ Քաղաքացիները վանկարկում են ազատ, անկախ ոստիկան։ Ուշագրավ է, որ չնայած այն հաստին, որ այսքան թվով ոստիկանական մեքենաներ են այստեղ եւ կարմիր բերետավորներ, վարորդները չեն դադարում ազդանշանելի։
Զաքյան Ամիրյան հատվածում է լարված իրավիճակ, կփորձենք առաջանալ և տեսնել ինչ է կատարվում այնտեղ։ Պուշկին պրոսպեկտ անկյունում է վերստին կուտակում, որձենք հետ գնալ տեսնել այնտեղ ինչ է կատարվում։ Շաններ են մարդիկ միասում, միտին ռողություն չենց արձանի մարդիկ։ Ես եթերեցությունն դրանով կատարում եմ։
գնում են նրան մուսիկանական մեքենաներ այլ ոչ չկան այստեղ նրան քերացան այն բանից հետո երբ քաղաքացին
ապրած երկրորդ դեպքն է, երբ քաղաքացիների միահամուր մոբիլիզացիայի արդյունքում ոստիկանության մեծականակ աշխատակիցները, ովքեր փորձում էին այնքանին և բազմամարդ դերման ենթադրել քաղաքացիներին և վարորդներին, երբ տեսնում են, որ քաղաքացիների մեծ բազմությունը ավարտվում է, բարուրդների բերման ենթարկեցին։ Մի քանի հոգու բերման ենթարկեցին։ Սահմանը տարած, դաստատիչը ահագին կոպիտ ձևի մեքենան ոստիկանության մեքենաները իրեն կանգնել էին ճանապարհի մեջտեղում, ռեն փակելով ճանապարհը, այսինքն ճանապարհը փակել էին ոստիկանության մեքենաները, ոսում անհասկանալի է, բայց կարոտների միասի պասեի չորում, իսկ չոր մարդկան շատ կոպիտ ձևի տանում իրենց մեքենաներն էր հետը։ Սարգսյանը հրաժարական ներկայացնի։ Վաղը
պայքարը սկսել է ժամը 11:00-ից, ակնկալվում է նաև որ վաղը Երևանը ժամանելու աշխարհահռչակ ռոք երաժիշտ Սերժ Թանկյանը ընդդիմադիրների կոչով Ես նշեմ, որ Ֆակտրեյնի հետ զրույցումն է եւ Ամերիկա հայ հայտի ռեժիսոր Էրիկ Նազարյանն էր նշել, որ երկու շաբթի օրը մինչեւ երկու շաբթի ամենայն հավանականությամբ ինքը եւս կժամանի Երևան աջակցելու շարժմանը Նաեւ Ֆակտրեյնի միջոցով իր ուղերձը փոխանցել կանադահայ հայտի ռեժիսոր Ատո Մեգոյանը հայտնելով իր գերազանցությունը այդ շարժմանը Մաշտոցի Թումանյան հատվածում վարորդներից մեկի բախտը ուղղակի չբերեց, քանի որ նա լուսաֆորի տակ միայնակ էր կանգնած եւ ազդանշան հնչեցնում եւ ոստիկանների հաջողվեց բավականին կոպիտ ձևով նրա ձեռքից վեցնել բանալիները եւ բերման ենթարկել բանալիներ ապարակ նրա ավտոմեքենան։ Իսկ ահա այստեղ երբ արդեն ժամանեցին
կարգախոսներ, քայլ արա, սիգնալ դուրս էրի եւ նման օրինակ տարբեր կարգախոսներ են բարձրվում այստեղ։ Thank you.